Հունիսի 27-ին 0:20-ին Բաղրամյան փողոտայում ընթացող հավաքի տարածքում հասարակական կարգի ապահովում իրականացնող ոստիկանության ծառայողները հավաքի մասնակիցներից մեկի մոտ ատրճանակ են նկատել։ Վերջինս բերման է ենթարկվել ոստիկանության Արաբկիրի բաժին, որտեղ պարզվել է նրա ինքնությունը՝ Արգավանդ գյուղի բնակիչ 1992 թվականին ծնված Տիգրան Ռոստոմյան։ Ատրճանակն արգրավված է, հանգամանքները պարզվում են, կատարվում է քննություն։